Տիրոջ ներկայությունը սուրբ է։ Եվ այդ սրբությունից չես կարող չազդվել դու։ Չես կարող անտարբեր մնալ, երբ որ Տերը ներկա է, երբ որ Տիրոջը ներկայությունը թանձր մառախուղի նման լցնում է դալիճը, լցնում է եկեղեցին։ Փառք իրեն իր սուրբ ներկայությանը համար մեր մեջ։ Ով է մարդը կամ մարդու որդին, որ Աստված նրան այցելության է գալիս։ Ով ենք մենք։ Ինչ ենք մեզանից ներկայացնում։ Բայց Աստված սիրում է մեզ, սիրում է մեզ մեր տկարություններով ու թերություններով հանդերձ։ Գողություն իրեն։ Դրա համար էլ Աստված մեզ ինչքան կյանք տա այս երկրի վրա, պետք է շարունակենք հանձնվել իրեն, նվիրվել իրեն, ծառայել իրեն, սիրել իրեն, տալ մեր լավագույնը։ Տերը օրհնեց ձեզ, որ դուք նախընտրեցիք այս ժամը Աստծո տան մեջ լինել։ Տիրոջ խոսքն ասում է, Դավիթն ասում է, ավելի նախընտրեցի Տիրոջը վրանի մեջ լինել, քան թե ամբարիշների պալատների մեջ։ Տիրոջը վրանն ավելի ճոխ է, ավելի գեղեցիկ է, քան ամբարիշների պալատները։ Աստծո տան մտնելորդը ոչ մի տեղ կյանքում չես կարող ստանալ։ Աշխարհի ամենաթանկարժեք, չգիտեմ, հյուրանոցներում չես կարող այդ գեղեցկությունը տեսնել, ինչ որ կարող ես տեսնել Տիրոջը ներկայության մեջ եղած, չգիտեմ, ամենախալխուլ տաճարի մեջ, տան մեջ, որտեղ որ Աստծո ներկայությունը կա, այնտեղ կա կյանք, այնտեղ կա ուրախություն, այնտեղ կա բժշկություն, որտեղ Աստված ներկայանում է մեզ իր կենդանի ու հավիտենական խոսքով։ Եվ Տերը տա, որ մենք խոնարհությամբ, խոնարհ սրտերով իր խոսքերը լսենք։ Այդ խոսքերի մեջ մենք մեր շահը չփնտրենք, այդ խոսքերի մեջ մենք մեր իմաստությունը չչափենք։ Հիշեք այս խոսքս, խնդրում եմ։ Տիրոջը խոսքը լսելով, լսելու ժամանակ չի կարելի սեփական իմաստությունը չափել։ Սա նշանակում է, որ չի կարելի փորձել սեփական դատողությունը համեմատել հնչված խոսքի հետ։ Լսիր հնազանդությամբ եւ խոնարհությամբ։ Մտածիր խոսքի մասին։ Այո, մտածիր։ Այո, պետք է դատել այն։ Բայց ոչ թե սեփականդ փնտրելու նպատակով, այլ Տիրոջինը գտնելու նպատակով։ Քննեցեք Տիրոջը խոսքերը, եւ այն ձեզ կտա կյանք, կտա ձեզ ուրախություն, կտա այն ամեն պիտանի բաները, որոնք որ անհրաժեշտ են ձեր կյանքի համար։ Այսօր վերջին պատգամը պետք է լինի մեր քարոզաշարքի, ինչպես հիշում եք, մենք խոսում էինք մոգերի բերած երեք նվերների մասին, նախ մոգերի գալիստյան խորուրդը որն էր, և նրանց բերած նվերների խորուրդը որն էր, կարճ համառոտ անդրադառնամ նրանք, ովքեր որ չեն եղել այս պաշտամունքների ընթացքում, պարզապես հիշեցնելու համար նրանց, որ մոգերը դրանք իմաստուն մարդիկ էին, դրանք խելացի մարդիկ էին, որոնք որ ուսումնասիրում էին գիտություն, աստղագիտություն, բնագիտություն, փիլիսոփայություն, բարոյագիտություն, և նրանք համարվում էին իրենց ժամանակների, իրենց երկրների ամենաառաջադեմ մարդիկ, մարդիկ, որոնք որ կարող էին անգամ գուշակություններ անել, քննելով տիեզերքը, քննելով երկինքը, և նրանք ազատ մուտք ունեին թագավորական արքունիք, և հաճախ իրենք մոգերն էին դառնում թագավորներ։ Եվ այսպիսի մոգեր էին, որոնք քննելով աստղերը, քննելով երկինքը և Աստծուց հատուկ հայտնություն ստանալով, հասկացան, թե ժամանակը եկել է, որ պիտի երկրի վրա ծնունդ առնի աշխարհի Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Եվ երկար ժամանակ ամիսներ նրանք ճանապարհ կտրելով եկան Երուսաղեմ և հարցրեցին Հերոդես թագավորին, թե որտեղ է այն վայրը, ուր որ պիտի ծնվեր Հիսուս թագավորը կամ Իսրայելի թագավորը, և Աստծուց նշանն առնելով, որ երկնքի աստղի միջոցով էր, գնացին Բեթլեհեմ և այնտեղ տեսան Հիսուսին, և խոնարվեցին, և երկրպագեցին մանուկ Հիսուսին, տալով նրան իրենց նվերները, նրանց այցելությունը խորուրդ ուներ հեթանոս աշխարհի իմաստության խոնարհության, հեթանոս աշխարհի խոնարհումը Քրիստոսի մեծության առաջ։ Նաև
նրանց նվերների խորուրդն էր, նախ եւ առաջ ոսկի բերեցին, առաջին նվերը ոսկին էր, որ խորուրդն էր Քրիստոսի թագավորը լինելու, որովհետեւ բերած նվերը արքայական նվերներ էին։ Երկրորդ նվերը, որ անցյալ անգամ խոսեցինք դրա մասին, կնդրուկն էր։ Եվ Սուրբ Գրքի մեջ մենք կարդացինք, տեսանք, որ կնդրուկը այն խեժն էր, որ ծառից դուրս էր գալիս եւ այդ թանկագին, թանկարժեք խեժի միջոցով էր, որ ստացվում էր նվիրական, պատվական խունկը, որ օգտագործվում էր կրոնական նպատակների համար, կրոնական ծիսակատարությունների համար։ Եւ խունկը ինքը խորհուրդ ուներ մարդկանց հավատացյալների աղոթքների։ Եվ ինչպես խունկի ծուխն է անուշահոտության բարձրանում վեր, այդպես էլ եւ քրիստոնյաների Աստծո զավակների աղոթքներն են, որ անուշահոտ կերպով բարձրանում է վեր։ Բայց խոսեցինք, որ այդ խունկը մատուցելու իրավունքը միայն ուներ քահանան։ Քահանան էր, որ այդ խունկը մատուցում էր առ Աստված, ով էր քահանան, քահանան միջնորդն էր։ Երբ որ բերեցին խունկը, երբ որ բերեցին խունկը Հիսուսի ոտքերի առջև դրեցին կնդրուկը, նրանք պատգամ ունեին հաղորդելու Իսրայելին եւ ամբողջ աշխարհին, որ սա է ձեր քահանայապետը, որ սա է, որ ձեր աղոթքները պիտի բարձրացնի առ Աստված, սրա միջոցով է, որ ձեր աղոթքները լսելի են լինելու Աստծուն, այլապես երկինք ու երկիր կապ չկար։ Հիսուս Քրիստոսն է, որ ոչ թե մորթվեց, ոչ թե սպանվեց սրանից 2000 տարի առաջ Գողգոթա լեռան վրա, այլ նա մորթված ու սպանված էր Աստծո աչքի առաջ, միչև երկրագունդը ստեղծվելը։ Հայտության գրքում Հիսուսի համար ասում է, որ աշխարհի սկզբեն ի վեր մորթված գառնուկը, այսինքն Աստված Հիսուսին մորթված չտեսավ միայն 2000 տարի առաջ, այլ Հիսուսին սպանված ու մորթված տեսավ դեռ աշխարհը ստեղծվել են առաջ, որտեվ Աստված երբ որ տեսավ իր արարչագործությունը, տեսավ իր մարդու ճամփան, մարդու ուր գնալը, արդեն որոշեց, որ Հիսուսը պիտի մեռնի նրանց մեղքերի համար, եւ արդեն այդ որոշումը արդեն ցավ էր, այդ որոշումը արդեն տառապանք էր։ Սա էր ձեր քահանայապետը։ Հրեշտակը եկավ եւ ասաց, որ Օսեփին ասաց, որ Հիսուս պետք է դնես մանուկի անունը։ Հիսուս նշանակում է փրկիչ։ Բայց մենք կոչում ենք նրան Հիսուս Քրիստոս։ Ինչու համար։ Չէ՞ որ հրեշտակն ասաց նրա անունը պետք է դնես Հիսուս։ Քրիստոսը Հիսուսի անունը չէ։ Քրիստոսը Հիսուսի կոչումն է։ Քրիստոս նշանակում է եբրայերեն Մեսիա, հայերեն նշանակում է օծյալ։ Օծվում էին հին կտակարանում քահանաները եւ օծվում էին թագավորները։ Մեսիան լինելու էր ժողովրդի քահանան կամ քահանայապետը, եւ միևնույն ժամանակ լինելու էր ժողովրդի արքան, թագավորը։ Երբ որ մոգերը խունկը դրեցին նրա ոտքերի առաջ եւ ոսկին դրեցին նրա ոտքերի առաջ, պատգամ ունեին մեզ հաղորդելու, որ սա է ձեր նախ թագավորը, եւ նաեւ նրա ոտքերի առջև դնում են խունկը կամ կնդրուկը, որ նշանակում էր սա է ձեր քահանայապետը։ Ուրիշ խոսքով, եթե այս երկուսը միացնում ենք իրար, սա է ձեր Քրիստոսը, սա է ձեր Մեսիան, սա է ձեր ազատարարը, սա է առաքվածը երկնքից երկիր ձեր մարդկային ցեղը փրկելու համար, բարեխոսելու, միջնորդելու եւ նաեւ առաջնորդելու, որովհետեւ քահանայապետը միջնորդն էր մարդու եւ Աստծո միջեւ։ Նա էր, որ բարեխոսում էր, նա էր, որ Աստծուն խնդրում էր ողորմություն իր ժողովրդի մեղքերի թողության համար, բայց նաև նա թագավորն է, ինչու համար է թագավոր։ Մենք Հիսուսին կոչում ենք Տեր եւ Փրկիչ։ Փրկիչ որպես քահանայապետ, որպես բարեխոս
նաև Տեր որպես արքա, որպես թագավոր։ Ահա այս երկու նվերների խորհուրդը՝ ոսկի եւ կնդրուկ։ Իսկ այսօր պետք է խոսենք երրորդ վերջին նվերի խորհրդի մասին։ Կարդանք Աստծո խոսքը։ Մատթեոս 2:10-11-12 Երբ տեսան աստղը շատ ուրախացան, տունը մտնելով տեսան մանուկին իր մորը Մարիամին հետ, ու ընկան երկրպագություն իրեն անոր, եւ իրենց գանձերը բանալով ընծաներ տվին անոր, ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Ու երազի մեջ հրաման առնելով նորեն Հերովդեսին չդառնան, ուրիշ ճամփով գացին իրենց երկիրը։ Ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Երրորդ թանկարժեք նվերը, երրորդ թանկարժեք նվերը զմուրսն էր։ Զմուրս։ Ինչ է այն։ Այն դարձյալ թանկարժեք խեժ է, որ ծորում է ծառից, եւ այդ ծառերը աճում են Արաբիայում եւ Աֆրիկայում։ Դարձյալ այս խեժը լինում էր տարբեր տեսակի, եւ լավագույն տեսակները, լավագույն ուրեմն խեժը օգտագործվում էր տարբեր նպատակների համար, որ քիչ հետո մենք հիմա կտեսնենք թե ինչ նպատակների համար էր օգտագործվում զմուրսը։ Առաջին այն օգտագործվում էր կրոնական նպատակներով, դարձյալ կրոնական ծեսերի մեջ էր օգտագործվում զմուրսը։ Դրա մասին մենք կարդում ենք Ելից գրքում 30-րդ գլուխ 23-ից 31-րդ համարների մեջ։ Ելից 30 23-ից 31-րդ համարները կարդանք։ Ար քեզի պատվական համեմներ, Տերը խոսում է Մովսեսին եւ ասում է. Ար քեզ պատվական համեմներ, զուտ կամ մաքուր զմուրս 500 սիկղ եւ անոր կեսին չափ, այսինքն 250 սիկղ անուշահոտ կինամոն, որ 250 սիկղ անուշահոտ խնկեղեք, եւ 500 սիկղ կասիա, սրբարանին սիկղին համեմատ, ու 1 հիմեն ձեթ, եւ սուրբ օծման յուղ պիտի պիտի անես զայն, յուղագործի արեստի բաղադրված, անեկա սուրբ օծման յուղ պետք է ըլա, անով պիտի օծես վկայության խորանը ու վկայության տապանակը եւ սեղանը ու անոր բոլոր անոթները եւ աշտանակը ու անոր գործիքները եւ խունկին սեղանը, ողջակեզին սեղանը իր բոլոր գործիքներով եւ ավազանը ու անոր խարիսխը, պիտի սրբես զանոնք, որբիսի ամենասուրբ ըլան
ինչ որ անոնց դիպչի սուրբ պիտի լա Ահարոնն ու իր որդիները պիտի օծես ու սուրբ պիտի անես զանոնք որպեսի ինձի քահանայություն անեն եւ իսրայելի որդիներուն ասե ասիկա ինձի օծման սուրբ յուղ պիտի լա ձեր ազգերուն մեջ ամեն Պաստորեն Տերը պատվիրում է Մովսեսին, որպեսի վերցնի զուտ, մաքուր, հատուկ տեսակի զմուրս եւ դրան խառնելով մի քանի այլ նյութեր ստանա սուրբ օծման յուղը։ Սուրբ օծման յուղը, որը պետք է կիրառվեր տաճարի սրբացման մեջ։ Ինչպես անցյալ անգամ խոսեցինք տաճարը, որի պատվերը Մովսեսը ստացավ Աստծուց, թե ինչպես պիտի կառուցվի եւ ինչ բաղկացուցիչ մասեր պիտի ունենա, տաճարի միջի բոլոր կահ կարասին ինչ պետք է լինի, ինչպիսին պետք է լինի, ինչ նյութից բաղկացած պետք է լինի, այս ամենը սիրելիներ խորհուրդներ Երկնքի տաճարի Այս ամենը շինվեց նմանությամբ երկնքի արքայության կամ երկնքի տաճարի, երկնային տաճարի։ Ես առաջ չէի կարողանում հասկանալ, թե ինչու համար Աստված այդքան բծախնդրորեն է նայում տաճարի յուրաքանչյուր բաղկացուցիչ մասին։ Թե փայտը ինչ փայտ պետք է լինի, որտեղից պետք է բերված լինի, թե վարակույները, թե նրա վրայի գործվածքները, թե տաճարի ուրեմն սկահը, կարասին, չգիտեմ, աշտանակները, այնտեղ խնկարկման սեղանը կա, ուխտի տապանակը կա, նրա մեջ ինչ պետք է լինի, մյուսը, բոլոր այս մանրամասը, մանրակրկիտ Աստված շատ բծախնդրորեն է նայում։ Եվ ես չեի հասկանում, ինչու համար է Աստծուն պետք է ամեն ինչը։ Բայց հետո երբ որ սուրբ գիրքը ավելի լավ սերտում ես, հասկանում ես, որ այդ ամեն ինչը ստեղծված էր, որովհետև ամեն բան ունի իր պատգամը, նախ եւ առաջ նա ստեղծված էր երկնայինի նմանությամբ, եւ ամեն մեկ առարկա իր խորհուրդն ուներ, նմանությունն էր երկնքի ինչ որ մի բանի։ Երանի թե մենք ունենանք ժամանակ, մի օր սերտենք տաճարը ինչ էր։ Տաճարը իր բոլոր հատկանիշներով, իր բոլոր ամբողջ կառուցվածքով, դա մի շատ հետաքրքիր, մի խենթանալիք թեմա է դա։ Այսօր ժամանակը չի ներում, որ մենք ավելի մանրամասն առադառնանք դրան։ Բայց մի շատ կարևոր բանի մասին պիտի խոսենք, որ այս ամեն ինչը խորհուրդն էր երկնքի տաճարի, երկնային տաճարի, որի նմանությամբ Աստված պատվիրեց, որ երկրի վրա կառուցվի տաճարը։ Աստված պատվիրում է, որ այս յուղը ստեղծեն, այս յուղը ստանա Մովսեսը, որի հիմնական, ուրեմն կորիզ հանդիսացող նյութը դա զմուրսն էր, որին պետք է խառնվեր բոլոր մյուս այն նյութերը, եւ դա օգտագործվեր ինչի համար, հիշում եք? Օծման համար։ Տաճարի բոլոր իրերը պետք է օծվեին դրանով։ Եվ միայն այս օծման արարողությունը անելուց հետո էր, որ այդ իրերը կոչվում էին սուրբ։ Այդ օծումից հետո էր հատուկ աղոթքներով եւ օծման արարողությունը կատարելուց հետո էր, որ այդ իրը համարվում էր սուրբ։ Ասում է, այն սուրբ է, եւ ամեն ով որ դրան դիպչի կամ ինչ որ դրան դիպչի, այն սուրբ պիտի համարվի։ Այն սուրբ չէր նախքան օծումը, բայց բավարար էր, որ օծվեր, դրանից հետո ինչ որ դրան դիպչեր, սուրբ էր համարվում։ Եկեք նայենք սուրբ բառի նշանակությանը։ Ինչ է սա նշանակում։ Սուրբ նշանակում է Աստծո կողմից առանձնացված հատուկ նպատակի համար։ Աստծո կողմից մաքրված, Աստծո կողմից սրբված,
որպեսզի այն օգտագործվի հատուկ նպատակի համար։ Սուրբ էր համարվում տաճարի, տաճարը ինքնին սուրբ էր համարվում այն բանից հետո, երբ որ տաճարը օծվեց, երբ որ տաճարի բաղկացուցիչ մասերը, բոլոր մասերը, ինչ որ կար տաճարի մեջ, օծվեց այս զմուրսից պատրաստված յուղի միջոցով։ Դուք հասկանում եք, չէ՞ մենք ուր ենք գնում։ Մոգերը բերում են Հիսուսի ոտքերի տակ, դնում են զմուրսը։ Դարձյալ պատգամ ունեին մտալու։ Հիսուսը չպետք է գնար տաճարի մեջ քահանա դառնար, որ մոտդ ունեցի էլի, քահանա ես, կգնաս, էդի քահանես, կքսես, կսրբվի, սուրբ կհամարվի տիրը։ Չէ, Հիսուսը չպետք է գնար տաճարում քահանա դառնար։ Հիսուսը քարոզիչ էր, փողոցներում շրջող քարոզիչ էր։ Նա երբեք նպատակ չունեցավ պաշտոն ունենալու։ Եվ մոգերը շատ լավ գիտեին դա, բայց այն ու ամենայնիվ նրա ոտքերի առջև բերում են, դնում են զմուրս։ Հիսուս մոտենալով տաճարին փարիսեցիներին այսպիսի խոսք է ասում։ Ասում է, քանդեք այդ տաճարը, և ես 3 օրում այն կկառուցեմ։ Փարիսեցիները ծիծաղացին, ծաղրեցին նրան։ Ասացին, դու ինչպես ես այն կառուցում։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, Հիսուսը կառուցեց այն, թե ոչ։ 3 օրում կառուցեց, թե ոչ։ Հիսուսը երբ որ խաչվեց, երբ որ խաչվեց Հիսուսը, հիշում եք խաչելության օրը ինչ տեղի ունեցավ։ Տաճարի վարակույրը վերեն վար պատրվեցավ։ Երբ որ տաճարի վարակույրը վերեն վար պատրվեցավ, այլևս տաճարը չէր կարող ծառայել իր նախկին, ուրեմն նշանակությամբ, որովհետև կարծես թե մուտք բացվեց այն վայրը, որը որ արգելված էր որևէ մեկին մուտք գործելու, եւ այդ վայրն էր սրբության սրբոցը, որ խորուրդն էր երկնքի աստծո բնակության վայրի։ Ուրեմն տաճարը քանդվեց, արդեն մուտքը բացվեց Հիսուսի խաչելությամբ, այլևս տաճարը իր նախկին նշանակությամբ չէր կարող ծառայել։ Եվ Հիսուսն ասաց, 3 օրում ես այն կկառուցեմ։ Քանդվեց, և 3-րդ օրը այն կառուցվեց։ Բայց կառուցվեց ինչ ձև։ Իր հարությամբ։ Ամեն։ Իր հարությամբ։ Զմուրսի խորուրդը, սիրելիներ, Հիսուսի մահն էր, որ նա պիտի մահանա, և իր մահով պիտի քանդվի տաճարը, և իր հարությամբ տաճարը պիտի վերականգնվի։ Ու Պողոս առաքյալն ասում է, որ այդ տաճարը դուք եք։ Աստծո զավակներն են այդ տաճարը։ Տիրոջ զավակներ, ամեն նրանք, ովքեր որ Հիսուսին ընդունում են իրենց կյանքի մեջ, որպես Տեր, Արքա, և որպես Փրկիչ, Քահանա, կամ Քահանայապետ, նրանք արժանանում են զմուրսի օծմանը։ Եվ ինչպես քահանան էր օծում տաճարը զմուրսով, այդպես և Հիսուսը պիտի օծի քեզ, որպես իր տաճարի պատվական անոթ։
Եվ դու սկսվում ես նկատվել Աստծո կողմից որպես սուրբ։ Մենք այ ասում ենք սուրբը դա այս մասունքն է կամ ստաճարի այս բաղկացուցիչ մասն է կամ այս հատվածն է, այս ինչ իրն է։ Կամ ասում ենք սուրբը այս հատուկ կյանք ապրած անձն է, անհատն է եւ այլն եւ այլն։ Բայց ես մի բան ասեմ, սիրելիներ, մենք սխալ ենք ընկալել այս խոսքը, կամ կարող եմ ասել, ոչ ամբողջական ենք ընկալել սուրբ խոսքը։ Աստծո խոսքը, Աստծո զավակներին, տիրոջը, ընդունողներին կոչում է սրբեր։ Ամեն նրանք, ովքեր որ Հիսուսին ընդունում են որպես իրենց կյանքի Տեր և Փրկիչ, Աստծո կողմից ընդունվում են որպես սրբեր, որովհետև Հիսուս օծում է իր զավակին, իր սրբությամբ, իր արյունն է, որ հանդիսանում է մեր սրբացման միջոցը։ Այլապես մենք տիրոջը առաջ չենք կարող գալ։ Եկեղեցին դա այլևս պատեշ շինությունը չէ։ Եկեղեցին դուք եք, Աստծո խոսքն ասում է։ Դուք եք եկեղեցին, դուք եք տիրոջը, տաճարը, եւ այդ տաճարի մեջ սուրբ անոթները դուք եք, որովհետեւ Քրիստոսի արյունով լվացվեցիք այն օրը, երբ որ Հիսուսին հավատացիք։ Փառք տիրոջը, օծման յուղը, որպեսզի դու օծես, այս զմուրսով օծես քեզ հավատացողներին, եւ այդ զմուրսը Հիսուսի մահն էր, Հիսուսի արյունն էր։ Եվ քիչ հետո կանրադառնանք նորից, նաեւ այլ խորհուրդ էլ ունի այն։ Զմուրսը նաև օգտագործվում էր որպես անուշահոտ յուղ, որպես թանկարժեք յուղ, որով օծվում էին կանայք կամ անգամ տղամարդիկ։ Այն թանկարժեք յուղ էր։ Դրա մասին մենք կարդում ենք Սուրբ Գրքի տարբեր հատվածներում, կուզեմ ձեզ համար ընթերցել նախ եւ առաջ կուզեմ կարդալ Եսթեր գրքից 5 կտակարան, Եսթեր երկրորդ գլուխ, երբ ամեն մեկ աղջկան կարգը կուգար Ասուերոս թագավորին քով երթալու, կիներու սովորությանը պես 12 ամիս լմնալեն ետքը, որտև անոնց մաքրության օրերը այս կերպով, այսինքն 6 ամիս զմուրսի յուղով ու 6 ամիս անուշահոտ խունկերով ու կիներու մաքրությանը վերաբերյալ բաներով կլմնար, աղջիկը թագավորին քով կուգար, անկե ինչ որ ուզեր անոր կտրվեր, որպեսի իրեն հետ կիներուն տունեն թագավորին պալատը երթար։ Թագավորը, երբ որ իրեն կիներ ընտրում, կանանց առանձնացնում էին եւ 6 ամիս կանայք անցնում էին մաքրման ու սրբման, բայց այս սրբացումը ոչ թե հոգեվոր սրբացումներ, այլ այն հատուկ, որպեսի արժանի համարվի թագավորի կինը դառնալու, ուրեմն 6 ամիս հատուկ մաքրման շրջան էին անցնում։ Եվ նրանց մարմինները պահվում էր կամ օծվում էր նրանց մարմինները, ինչպես կարդացինք, զմուրսի յուղով, որը անուշահոտ յուղ էր, որով օծվում էին թագուհիները, որպեսի ընդունելի լինեին, հաճելի լինեին թագավորի կողմից։
Շարունակենք կարդալ. Երկ երկոց 5-րդ գլուխ 5-րդ համար. Ես ելա, որ իմ սիրեկանից բանամ դուրը ու ձերքերես զմուրս ու իմ մատերես ընտիր զմուրս կաթեցին փականքը բռնելու տեղին վրա։ Սա Սողոմոն իմաստունի պոետիկ գիրքն է տղամարդու և կնոջ սիրո մասին։ Եվ այդ գեղեցիկ ուրեմն պատմությունը, որ նա շարադրում է այդ սիրո մեծությունը գովերքելով, այնտեղ մի հատված է տրամադրում, որ ասում է, ես ելա ու իմ սիրեկանից բանամ դուրը և ձերքիցս զմուրս ծորած դրան բրնիչի վրա։ Այսինքն ես օծված էի, ես այդ անուշահոտով օծված էի, որպեսզի կարողանամ որպեսի կարողանամ դիմավորել իմ սիրեկանիս։ Ուրեմն այստեղ ենք տեսնում, որ այն անուշահոտ յուղ էր, որ օգտագործում էին մարդիկ իրենց օծելու համար։ Դարձյալ ևս մեկ հատված կարդանք Սաղմոսած գրքից 45-րդ Սաղմոսը 6-ից 8-րդ համարները։ Երբ որ ես կկարդամ այս խոսքերը, փորձեք հիշել, թե նմանատիպ խոսքեր Նոր Գիտականում որտեղ կա գրված։ Ով Աստված, քո աթոռդ հավիտյանս հավիտենից կտևե, քո թագավորությանդ գավազանը ուղղության գավազան է, արդարությունը կսիրես, ու անօրինությունը կատես, անոր համար ով Աստված, քո Աստվածդ ուրախության յուղով քեզ օծեց քո ընկերներդ ավելի, քո բոլոր հանդերձներդ զմուրս ու հալվե և կասյա կբուրեն, փղոսկրե պալատներեն նվագարաններում լարերը քեզ ուրախացուցին։ Փառք Տիրոջը, հիշեցիք արդյոք այդ խոսքերը որտեղ են գրված։ Եբրայեցիս նամակ առաջին գլուխ, շատ ճիշտ է։ Պողոս առաքյալը մեջբերում է այս Սաղմոսի խոսքերը, թե ինչ է ասում Աստված ում համար, իր որդու համար գրված է, սակայն Աստված իր որդու համար ասում է, եւ այս խոսքերն է ասում, ով Աստված, քո աթոռդ հավիտյանս հավիտենից է, քու թագավորությանդ գավազանը ուղղության գավազան է, արդարությունը կսիրես, անօրինությունը կատես, անոր համար ով Աստված, քու Աստվածդ ուրախության յուղով քեզ օծեց քո ընկերներդ ավելի, ուրախության յուղով քեզ օծեց, եւ ասում է, քո վրայից թափվում է այդ ինչը, զմուրսի յուղը։ Զմուրսի յուղը օգտագործվում էր կրոնական նպատակների համար, սրբացման, մաքրման համար, երկրորդ օգտագործվում էր ուրախության համար, անուշահոտության համար։ Մեկը, երբ որ սքի մեջ էր լինում, հող էր գլխին լցնում, բայց երբ որ մեկը ուրախության մեջ էր, զմուրսով օծվում էր։ Բայց մի քիչ համբերեք, կանրադառնանք այս խոսքին։ Նա ուրախության յուղ էր, մեկը, որ Տիրոջը կողմից սրբվում է, մաքրվում է, նրա սրտի մեջ ուրախություն է ծնվում։ Հիսուսին բերում են մոգերը, այս զմուրսն են տալիս, որպեսզի նրանով նա կարողանա ուրախացնի, օծի բոլոր նրանց, ովքեր որ իրեն պիտի հավատան
Որտեւ ով որ Հիսուսին հավատում է, նրա սրտի մեջ ուրախություն կա։ Նրա սրտի մեջ կյանք կա։ Նրա կյանքը իմաստավորված է եւ իր ձեռքերից կաթում է այդ անուշահոտ յուղը։ Նա ցնծության մեջ է, որովհետեւ նա սպասում է, ինչպես երկերկոցի մեջ կարդացինք, հարսը սպասում է իր փեսային եւ ասում է իր ձեռք գնաց, որպեսզի դուրը բացի եւ ձեռքից զմուրս ծորեց։ Այդպես էլ տիրոջը զավակը ուրախության յուղով օծված սպասում է իր երկնային թագավորի, իր երկնային փեսայի գալեստյանը։ Տերը պատրաստ է քեզ իր ուրախության յուղով, իր զմուրսով քեզ օծելու, սիրելիս։ Կյանքիդ մեջ ուրախություն բերելու, կյանքիդ մեջ ցնծություն բերելու, եթե միայն թույլ տաս նախ եւ առաջ, որ նա քեզ սրբացնի այդ զմուրսով, մաքրի քեզ քո մեղքերից, որտեղ մարդուց ուրախությունը խլվում է, երբ որ նա մաքրված չէ, երբ որ նրա սրտի մեջ մեղքեր կան, որ դեռ սրբված չէ տիրոջը արյունով։ Բայց բավական է, որ դու սրբվես տիրոջը արյունով, այդ արյունը քեզ բերելու է ուրախություն, քեզ բերելու է կյանք, քեզ բերելու է ցնծություն։ Ինչպես մի ծառա եսթերը դարձավ թաքուհի, այդպես էլ դու կդառնաս տիրոջը թաքուհին, եթե միայն թույլ տաս, որ նա իր զմուրսով քեզ օծի, քեզ մաքրի, քեզ սրբացնի։ Ուրեմն տեսնում եք, որ մոգերը պատահական նվեր չէին բերել, հագուստ չէին բերել, կոշիկ չէին բերել, չգիտեմ, ուրիշ բաներ չէին բերել, բերել էին ոսկի, բերել էին կնդրուկ, բերել էին զմուրս, որտեւ ամեն մեկը իր խորհուրդն ուներ, այն ուրախության ու ցնծության յուղն էր, այն կյանքեր փոխող յուղ է, այն իրական կյանքը իմաստավորող յուղ է։ Ասում են, տարիներ առաջ մի սպասուհի լսում է, թե ինչպես իրենց տան մեջ երկու գիտնականներ վիճաբանում են, թե Աստվածաշնչի որ թարգմանությունն է ավելի օրգինալին մոտ, ավելի ճիշտ թարգմանություն, որ թարգմանությունը կարելի է համարել ավելի ճիշտ թարգմանություն։ Եվ այս վիճաբանությունն է լսում եւ չի դիմանում ու ընդմիջում է նրանց, ասելով ներողություն, թույլ տվեք ինձ ասել, թե որն է ամենաճիշտ թարգմանությունը, ես գիտեմ որն է այն։ Եվ գիտնականներից մեկն ասում է, ասա, որն է այդ թարգմանությունը։ Ասում է, այն իմ մորս թարգմանությունն էր։ Չեն հասկանում ինչ է այս ասածը։ Ասում է, այո, իմ մայրս այնպես էր թարգմանում Սուրբ Գիրքը իր կյանքով, որ ինձ համար ամենաճիշտ միջոցն էր հասկանալու տիրոջը խոսքերի։ Մորս կյանքը թարգմանությունն էր Աստծո խոսքի։ Մեր կյանքերը պետք է լինեն Աստծո խոսքի թարգմանությունը։ Մեր կյանքերը պետք է լինեն, մեր ուրախ կյանքերը պետք է լինեն լավագույն միջոցը, որպեսզի դրսի մարդիկ, աշխարհի մարդիկ ուզենան, ցանկանան դառնալ տիրոջը, տեսնելով քո կյանքը, տեսնելով քո օրտնված կյանքը, քո ուրախ կյանքը, քո երջանիկ կյանքը։ Թույլ տուր, որ Աստված քեզ այսօր իր սուրբ յուղովը օծե, քեզ տալով նոր կյանք։ Երկրորդ Կորինթացիս նամակի մեջ Պողոս առաքյալ այս հրաշք խոսքերն է ասում, երկրորդ Կորինթացիս երկրորդ գլուխ 14 և 15-րդ համարները։ Բայց գողություն Աստծո, որ մեզ միշտ հաղթություն կտա Քրիստոսով ու զինք ճանշնալուն հոտը, մեզ մով հայտնի կնե ամեն տեղ, որովհետև մենք Աստծո առջև Քրիստոսի անուշ հոտն ենք, փրկվածներուն մեջ եւ թե կորսվածներուն մեջ։ Տերը քեզ ուզում է իր զմուրսով օծել, որպեսզի դու դառնաս իր հոտը, իր հոտը դառնաս եւ փրկվածների մեջ,
Եվ եկեղեցու մեջ, եւ նաեւ կորսվածների մեջ։ Զմուրցից անուշ հոտ էր գալիս։ Այդ հոտը Քրիստոսի հոտն է, որ մեզանից պիտի գա սիրելիներ։ Քրիստոսի հոտը պետք է մեր ձեռքերից ծորա։ Եվ եկեղեցու մեջ, եւ եկեղեցուց դուրս։ Մեկը չի կարող եկեղեցու մեջ իրենից լավ հոտ գա, եկեղեցուց դուրս իրենից վատ հոտ գա, կամ հակառակը։ Չի կարող այսպես լինել։ Եթե քովրայից հոտ է գալիս, այդ հոտը գալիս է ամեն տեղ, այդպես է թե ոչ։ Ուր էլ որ լինես, որովհետև դա քեզանից է գալիս այդ հոտը։ Եվ չի կարող քովրայից երկու տեսակի հոտ գա։ Երբ որ երկու տեսակի հոտեր խառնվում են իրար, վատն ու լավը, արդյունքում վատ հոտ է գալիս։ Սուրբ Գիրքն ասում է, որ դու Քրիստոսի հոտն ես, որ մենք Քրիստոսի հոտն ենք աշխարի մեջ։ Թույլ տուր, որ Տերը իր զմուրսով քեզ օծի, որպեսզի դու Քրիստոսի անուշ հոտը լինես աշխարի մեջ։ Ու երբ որ դու լավ հոտ ես առնում, անկախ քեզանից գնում ես, չէ՞, դեպի այդ հոտը։ Այո, որ մարդիկ ինձանից եւ քեզանից լավ հոտ առնեն, անկախ իրենցից, ձգտելու են դեպի քեզ, փափագելու են շփվել քեզ հետ, հարաբերվել քեզ հետ, որովհետև քեզանից լավ հոտ է գալիս, որովհետև քեզանից Տիրոջ հոտն է գալիս, Քրիստոսի հոտն է գալիս։ Ահա եւ երկրորդ իմաստը՝ զմուրսի։ Երրորդ։ Հովանավետարան 19-րդ գլուխ 39-րդ համար։ Նիկոդեմոսն ալ եկավ, որ առաջվնե գիշերով իր քով եկել էր ու բերավ 100 լիտրի չափ զմուրսի ու հալվեի խառնուրդը։ Հիսուսին մարմինը առին, խունկերով փաթաթեցին զանիկա կտավներուն մեջ, ինչպես հայրաները սովորություն ունեին։ Հիսուսը, երբ որ մահացավ, երկու ազնվական մարդիկ արևմյատացի Հովսեփը, արևմյատայի եկած Հովսեփը եւ Սինեդրոնի անդամ Նիկոդեմոսը, որ գիշերով եկել էր Հիսուսի մոտ, գնացին Պիղատոսի մոտ եւ խնդրեցին Պիղատոսին, որ թույլ տա Հիսուսի մարմինը իջեցնեն խաչից, որովհետև սովորությունն այն էր, որ մարմինները մնում էին խաչից կախված որպես անարգանք, որ մարդիկ օրերով անցնեն եւ տեսնեն այնտեղ մեռած տարապող ավազակներին, որ դաս առնեին, թե ինչ է նշանակում Հռոմի կայսրության դեմ գնալ։ Բայց քանի որ շաբաթը մոտենում էր, եւ հրեաների սովորությունն այն էր, որ պետք չէր, որ գործ անեին, եւ արդեն Հիսուսն էլ մահացել էր, դրա համար Հովսեփը եւ Նիկոդեմոսը գնացին Պիղատոսի մոտ եւ խնդրեցին, որ մարմինը թույլ տան իջեցնեն խաչից։ Եվ Պիղատոսը թույլ տվեց եւ իջեցրեցին խաչից, եւ Նիկոդեմոսն էլ իր հետ բերել էր 100 լիտրի չափ զմուրս, որով նա օծեց կամ զմրսեց Հիսուսի մարմինը։ Մեզ ծանոթ է նաև զմրսում արտահայտությունը հին Եգիպտոսից։ Եթե գիտենք պատմությունից, փարավոնները, երբ որ մահանում էին, նրանց մարմինները զմրսվում էին զմուրսով եւ այլ նյութերով, օծվում էին լիքը շատ,
եւ փաթաթվում էին մարմինները ինչի համար հիշում եք որբիսի այդ մարմինները երբեք չփտեն միշտ մնան հետաքրքիր պատվի են արժանացնում Հիսուսին վերելով նրա մոտ 100 լիտրի չափ բավականին մեծ տարողություն այդ թանկարժեք յուղից օծելու համար Հիսուսի մարմինը չգիտեմ քանի անգամներ եք դուք լսել քարոզներ падգամներ այս արարքի մասին Նիկոդեմոսի այս կատարածի մասին որովհետև սովորաբար մենք քարոզում ենք Նիկոդեմոսի գիշերը այցելության ժամանակ ավելի շատ դա ենք կարևորում բայց տեսեք Նիկոդեմոսի սիրտը Նիկոդեմոսը ուզում է Հիսուսը միշտ մնա եւ նա հսկայական գումար է տալիս եւ վերում է Հիսուսի մոտ մեռած Հիսուսի մարմինը պահելու համար 100 լիտր զմրսման համար յուղեր որպեսի նա միշտ մնա Նիկոդեմոսը ներողություն մոգերը զմուրս են բերում ի նշան նրա որ սա միշտ մնալու է բայց ոչ այնպես ինչպես փարավոնները մնացին նրանք չգիտեին որ աստված Հիսուսին իր հավիտենական յուղով պիտի օծի ու նրան պիտի հարություն տա եւ այո պիտի կատարի երազը բոլոր իր սիրեցյալ զավակների այնպես ինչպեսին Նիկոդեմոսն էր տալով նրան հարություն ու կենդանություն Երրորդ խորհուրդը Հիսուսի մահվան խորհուրդներ եւ նրա հարության խորհուրդներ որ նա պիտի մեռնի բայց նա պիտի հարություն առնի նա հավիտյան պիտի մնա որպես թագավոր որպես քահանայապետ ինձ եւ քեզ համար միջնորդ լինելու Եբրայցիս 7:23-26 Շատ քահանաներ եղած են որ մահը արգելք եղած է որ անոնք շարունակ քահանա մնան բայց ասիկա հավիտենականը լալուն համար իր քահանայությունը անանցանելի է ուստի բոլորովին կարող է ապրեցնելու նրանց, որ իր մով աստծոն կգան, որովհետև ինքը միշտ կենթանի է անոնց բարեխոսը լալու, վասնզի մեզի ճիշտ այսպիսի քահանայամը կվայելեր սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներեն զատված ու երկնքեն վեր բարձրացած, այսպիսի քահանա որ մեռավ, բայց հարություն առավ, որպեսզի քեզ համար լինի հավիտենական բարեխոս, քո եւ քո հորդ միջև, որ դու ել նրան հավատալով կյանք ունենաս։ Եվ պիտի վերջացնեմ Հիսուսի խոսքերը կարդալով, որ ուղված է մեզանից յուրաքանչյուրիս, Հովանոավետարան 11-րդ գլուխ, 25 եւ 26 համարները Հիսուսն ասավ անոր Ես եմ հարությունն ու կյանքը Նա որ ինձ կհավատա թեև մեռնի պիտի ապրի Եվ նա որ կենթանի է ու ինձ կհավատա հավիտյան պիտի չմեռնի Դուն կհավատաս ասոր
Մոգերը պատգամ տվեցին մեզ, որ սա է թագավորը, սա է քո բարեխոսդ, քո միջնորդդ, սա է քո փրկիչդ, սա պիտի քեզ սրբացնի և քեզ ուրախացնի, քանի որ ինքը մեռավ և հարություն առավ։ Իսկ Հիսուսն ասում է քեզ. Ես եմ հարությունը և կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, դարձյալ պիտի ապրի։ Դու հավատում ես սրան։ Գնդակը քո կիսադաշտում է այլևս։ Որոշումը քոնն է։ Արդեն քո բաժինն է, պատգամը տրվեց, իսկ ընտրությունը քոնն է։ Հավատում ես սրան, թե ոչ։ Եթե հավատում ես, ապա շխարիր, այս պահին դու էլ հանձնվիր տիրոջը ձեռքերի մեջ ու խնդրի, որ Տերը քեզ էլ մաքրի, սրբացնի իր արյունով ու քեզ էլ տա հավիտենական կյանք։ Այս պահը քո պահն է, սրտդ բացիր Հիսուսի առաջ, Տերը օրհնե ձեզ։ Մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար։ Եթե մեր մեջ մեկը կա, որ կցանկանա իր սիրտը տիրոջը բացել և ընդունել նրան որպես կյանքի Տեր և Փրկիչ, եթե ցանկանում ես, որ Տերը քո մեղքերը տել ների ու քեզ նոր կյանք տա, հավատա, որ Հիսուս մեռավ խաչի վրա քեզ համար և հարություն առավ, որ հիմա քեզ ընդունի, և նրան դիմիր այս պարզ աղոթքով, եթե այս աղոթքը քո սրտի խոսքերն են, ինձ հետ միասին կրկնիր հավատալով, ասա, սիրելի Հիսուս, ես հասկացա, որ դու իմ թագավորն ես, դու իմ փրկիչն ես, և հասկացա, եթե քեզ հավատամ, հավիտյան պիտի ապրեմ, ես հավատում եմ քեզ Տեր, ու խնդրում եմ, ներես իմ մեղքերը, և փրկես իմ հոգին, որ ապրեմ քեզ հետ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Սիրելի Տեր, այս աղոթքը անողին կաղաչեմ, որ հիմա քո Սուրբ Հոգևդ այցելես, իրական ապաշխարություն և իրական դարձ լինի, օրհնիր քո զավակները քո խաղաղությանդ մեջ, դուր որ քո կենարար խոսքերդ մեր կյանքում միշտ կիրառենք, փառք ես սիրելի Տեր, որ քո խոսքերդ այսքան խորն են, որ քո պատգամներդ այսքան մեր կյանքի համար պիտանի, դուր որ այն միշտ կիրառենք մեր կյանքում, օրհնիր հիմա քո զավակները և քո խաղաղության պատպայիր ու առաջնորդիր, հիշելով բոլոր ցավերը, բոլոր տկարությունները, բոլոր հիվանդությունները, քո աստվածային զորությամբ այցելիր, օրհնիր ու բժշկիր, և քո խաղաղությունը թող թագավորի մեր սրտերի մեջ, հիմա և միշտ և հավիտյանս հավիտենից, և այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգու աղորդությունը ձեզ հետ լինի, ամեն։